Lili, e tinch poga. Ele care coroșele marcanți de poga ne carvem. Ami ne care, 1000 dram. Oh, e zerit 1000 ne ți care le-ai întârziat, vor arten 1000 hocuit ne carvele să? Ce, o gaki, e mi hocu mod maner cicar, ira e mi hau rancan ne carveți. Li, iskin ce să ne luat gumarov. Ele care de Քաղաքի բոլոր թափառական շների համար գեր կառնեմ իսկ իրաց հավտան։ Հետո, սենց որ հետևիցս գան, որ ոչ մեկից չկանա չամրվի։ Իսկ բոլորի հետ 1000 դրամով ես նկարվում։ Չէ, մշտական հաճախորդների հետ տենց ավելի էժան։ Երեխեք, բայց փող աշխատելու լավ տարբերակ է։ Կարող է բոլորը սկսենք փողով նկարվել մարդկանց հետ։ Սոնա, Մաշայի հետ մաքսիմում որպես տեսարժան վայր նկարվեն։ Ինչի՞։ De vreo timp dumneavoastră ești anșarș ca un ațes. Toma, ne înceanez miști anșarș parches, u voci mec hetă ce ne care. Erehe, imigialot, ești fotoneri gorță părținem, hetos xelem im tescov halali knere alta drept. Lil, bați, lego în dășvar țahvi. Sona, bați, lego ce? Poți lego ce? Vreți inci ca ce ca hava covia? Երեխեք, եկեք բոլորիս տեսքով խաղալիքներ արտադրենք, արտահանենք Հայաստանից, լավ կծախվի։ Վատ ես, Լիլի, կարող է գիտես խաղալիք ենք քո համար։ Բայց չէ, Սոն, պրինցիպը լավ միտքա։ Երեխեքը մեր փափուկ խաղալիքներ այսպես կգրկեն ու կքնեն։ Մաշա, դու դա ոնց ես պատկերացնում։ Այդ երեխեն, որ գնա ու քո դեմքով խաղալիքը առնի ու գրկի, էլ որտեղ է քնելու։ Իսկ Լիլի, տեսքով խաղալիքը երեխեքի պապաները կգրկեն, կքնեն։ Ես դեմ եմ։ Ինչի՞ զա։ Երեխեք, ես նամուսով կնիկեմ, իմ խաղալիքը ոնց են գրկելու քնեն։ Երեխեք, իմիջալյոց բանը, շատ լավ միտքա։ Եկեք իմ տեսքով բարբի տիկնիկներ արտադրենք, վերջապես ես կլինեմ հայկական բարբի տիկնիկը։ Մարսիկ դա։ Դու կլինես բարբի, Մաշան էլ կլինի բարբիքյուն։ Девочки, բայց պարտադիր չի խաղալիք լինի։ Տոմայի ֆեյսով ամեն ինչ էլ կարանք ծախենք։ Նայեք։ Կարանք խորովածի շիշ ծախենք։ Ատամի չոփ, սուշի փայտիկ, խմելու ձողիկ, ամեն ինչ։ Նեն զարմանալի է, Մաշա։ Սա օրինակները տուտելիքի մասին է։ Երեխեք, հանկարծ չասեք Լուիզային, որ պատրաստվում եք տիկնիկներ արտադրեք։ Ինչի՞ սա։ Դե որովհետև այդ սաղ տիկնիկները կառնի վուդու կանի։ Վուդու դեռ։ Չգիտես։ Այդ հին կախարդանքա, որ ուզում էին մարդկանց պատժեին, մարդու տեսքով տիկնիկ էին սարքում ու մեջը ցած օսեղներ էին խրում, որ ցավը զգար։ Հա, այսինքն բոտեքս էին անում։ Երանի քեզ, Լիլի ջան։ Ինչի՞ դա։ Կյանքում ուղեղի ցնցում չես ստանա։ Էլֆեյ։ Բայց իմ ընկերոջ տիկնիկն էլ պիտի արտադրվի։ Ինչի՞։ Դե որովհետև ինքը շատ խանդոտ է, ինքը չի թողնի, որ իմ տիկնիկը մենակով արտադրվի։ Լիլիսկ, չես կարա ընկերոջդ համոզես, որ իր տիկնիկը չարտադրենք։ Դե բավական կարամ համոզեմ, ուղղակի ինքը մի պայմանով կհամաձայնվի, եթե իմ տիկնիկի հետ արտադրվի նաև ախրանիկ տիկնիկներ։ Երեխեք, իսկ կարող են խաղալիքներից արտադրենք, այն որ ցենց փորի սխմում ես, ասում I love you։ Սոնա, Մաշայի տեսքով այդ կաղալիքի փորին, որ սխմես, ստամոքսի ձեներ է անելու։ Իսկ եթե ես քո փորին սխմեմ, փորդ կջարդվի։ Երեխի, իմիջայլոց, եկեք մեր խաղալիքները արտադրենք ու Հայաստանից դուրս հանենք, որպեսզի տուրիզմը զարգանա։ Լիլի ջան, բայց այդ տարբերակով տուրիզմը ո՞նց է զարգացնելու, չհասկացա։ Դե նայ զար, երբ որ դրսում տիկնիկ առնեն, բան, կիմանան, որ դրա իսկական մարդը Հայաստանում կա, կգան Հայաստան, որ ինձ տեսնեն, տես տուրիզմը կզարգանա։ Քո բարբի տիկնիկի տեսքով։ Լիլի ջան, բարբի տիկնիկ վաղուց արդեն աշխարհում կա, քո տեսքով տիկնիկը անիմաստ է, ոչ մեկին չի հետաքրքրի։ Վայ զարա, ոչ, մենք պետք է խթանենք ազգային արտադրանքը։ Վայ Երեխեք, ինձ մի նայեք, ես ինձ մի քիչ անում, խելք ունեմ։ Բրավո, Լիլի, ես ինչ հետաքրքիր բաներ ես ասում։ Լսի, որ տեխնատությունը դներ, ես քեզ հաստատ կընտրեի։ Հա, հա։ Իմիջալյոց հետ ուղությամբ եմ մտածել, բայց ես խաղալիքների գործից պրծնեմ, հետո կանցնեմ, նոր կանցնեմ ավելի մանկական խաղերի։ Լիլի ջան,
խաղերը պետք է իրանց մեջ ուսուցողական բնույթ էլ կրեն, հասկանում ես? Քո խաղալիքով երեխան խաղալուց ի՞նչ ա սովորելու։ Այ զարա, այնտեղ հետաքրքիր ինֆորմացիաներ կտպեմ այդ տիկնիկի վրա։ Այնտեղ որտեղ։ Նայ։ Երբ որ տիկնիկ առնեն, առաջին հերթին ուսենալու են շորերը հանեն, տեսնեն տակը ինչ կա։ Երբ որ երեխան այդ շորերը հանի, կտեսնի, որ մասի սարի բարձրությունը 5165 մետր է։ Երևի չեմ հավատում, որ սենց կանգնած լսում ենք Լիլիի հիմարությունները։ Ոյ Տոմա, բայց սրանք հիմարություններ չեն։ Ես փոքր ժամանակվանից երազել եմ մեծանամ նմանվեմ Բարբի տիկնիկի։ Հայնչ անենք, Մաշան էլ փոքր ժամանակ երազել է մեծանա նմանվի Ժերար Դեպարդիեի։ Տոմ, ես դու գիտակցում ես, չէ՞, որ քո տեսքով Փափուկ Խաղալիկ ուղակի չի կարա արտադրվի։ Էդ ինչի՞։ Որտեվ Փեդից Փափուկ Խաղալիկ չեն սարկում, այ Բուրատինա։ Մաշա, իսկ քո տեսքով ինչ էլ արտադրեն, մեկա վերջում Փափուկ Խաղալիկա դուրս գալու։ Բարև ձեզ։ Բարև ձեզ բոլոր զեղչի քարտերից օգտվողներ։ Բարև, շատ հին վարկային պատմություն ունեցող անձնավորություն։ Այսօր ինչից էիք բամբասում։ Ուզե, ուզում ենք մեր տեսքով խաղալիքներ արտադրենք։ Վայ, այն ավտոյի միջի դրվող են գլուխը շարժող շնիկներից եք ուզում արտադրել։ Չէ, վայ, մեր տեսքով տիկնիկներ։ Հա, Լուիզ, մերը կլինի տիկնիկներ, քոնն էլ տիկիններ։ Քո տեսքով տիկնիկ չի կարող լինի, Զարա։ Ինչի՞։ Ատենց, որովհետև քո տեսքով միակ բանը, որ կարող են արտադրել, այդ զառնը։ Ես հասկանում եմ, որ ժամանակին պապ թագավոր էս հումորներիդ վրա փորը բռնածի ծաղել, հա՞։ Բայց հավատա շատ հին արդեն։ Թե չէ քո հումորների վրա ուղղակի հանդիսատեսը ծիծաղից մեռնում, հա՞։ Ուղղակի տակը մոնտաժով ծիծաղ են դնում։ Վայ, երեխիկ, ես մեր մոնտաժող տարոնը փաստորեն տենց շատ լավ դո պրեմիեր գիտի։ Բարև ձեզ, աղջիկներ։ Բարև։ Բրավո, հիանալի տեսք ունեք։ Մերսի։ Ինչ եք քննարկում։ Բարև Կարդյան, մենք որոշել ենք մեր տեսքով խաղալիքներ արտադրենք։ Հա, շատ լավ միտք է։ Գիտեք ինչքան փող ամնում։ Ես անմամ։ Հա, քո տեսքով խաղալիքներ ես արտադրում։ Չէ, ձեր տեսքով։ Մի րոպե, չարենց, բա տոկոս չկա։ Կա։ 100% թույն փող ամնում, Սոն ջան, փորձեք, ինձ որ գնացեք պատրաստելու ու անպայման փորձեք։ Հա, կփորձեք։ Երեխեք, եկեք փորձեք, ծեցեք մյուս խոսքը։ Մնացածը հետո։ Կար։ Կար ջան։ Ամար ջան։ Մի րոպե կգաս։ Այո։ Մի բան խնդրեմ էլի։ Քո տեխնիկից ինձ կնիվրես, գրկեմ քնեմ։ Որ իմանամ մենակ գրկելով կսահմանափակվես, կնվիրես։ Գնա պատրաստ։ Բարի գալուս, ամենաարևոտ, ամենաջերմ, ամենապայծառակում։ Բարի գալուս, Սևան։ Բարի գալուս, Women's Club, գնացի։ Շնորհակալություն, շնորհակալություն տղամերին։ Մի անգամից ասենք առաջ, խնդրեմ Լուիզա։ Իսկ այժմ դիմավորիս մարդկանց, ովքեր այս բեմին հայտնվել են գետնից բարձր խաղալու արդյունքում։ Ստորիզեջ դեպեմ արտակում, Պոնջ Զիրոյան, Սոնա, Տոմա, Զարա, գնացի։ Ձմուսկա։
Ես ինչ ջեմ դալիճ այսօր, շատ շնորհակալ եմ ձեզ ես սիրո համար։ Եթերում է Women's Club-ը, սիրելի ընկերներ։ Շնորհակալություն ձեզ այս հրաշք, մեզ հրաշ ձևի, այսօր դուք այգու եք նման, Չարենց, լուրջ, դու ծարի ես նման քո կոստյումով, սենց գեղեցիկ, գնության մի մասնիկ ծար, ինչ ծարի, շատ կարևոր է, շատ կարևոր է, որ պրոստը տերևներով է այս ծարի, իսկ Լուիզան նմանա Բոստանի, պրոստը զավորական Որովհետև ամեն անգամ մենք դուրս ենք գալիս բեն վիրավորանքներով, դրա համար այս անգամ փորձեցինք ձեզ մի քիչ հակադարձել, շնորհակալություն, բայց իրականում շատ գեղեցիկ եք, լավ ծափ արեք ես։ Այո, շնորհակալություն։ Հայաստանի ամենալավ, ամենահզոր հաղորդավարներին։ Շնորհակալություն, շնորհակալություն, մենք ձեզ շատ ենք սիրում, անկեղծ։ Մենք էլ ձեզ ենք շատ սիրում, շնորհակալություն, ճանապարհ ենք ծափերով Լուիզային ու Չարենցին։ Եվ միանգամից չչարաշահելով ձեր համբերությունը, պատկերացրեք առաջին ստորին փողոցում։ Հլա հանի է ծեպըդ։ Հանի, այս բայևոյա, բայևոյա, կյուլեմ, հանի կսի տե ծեպըդ։ Ոսկյա չէ, հակապչունի կսի, հլա ժամըդ հանի, ժամըդ հանի, առագացրա, մատանի է, հանի էտ մատանի, հլա ես բրասլետ հանի, հանի կյուլեմ, բրասլետ բայց խի հանեմ, հանի կսես մեմ իրը, հանում է, չխապես, չխապես, սավատ Նասկիները տեղ անի։ Մնգեր նասկիները խի անեմ, ծանի։ Հանի նասկիները տար ասում։ Այ մամա ջան, պալատ, պալատ։ Շալվարը տանի։ Մնգեր կայպով ատես ենք ժորը։ Չէ, շալվարը տանի։ Բայևոյա։ Կներեք ժոր ջան։ Աղպերս։ Մայք է տանի։ Արանք եմ Մայքը խիանեմ, չշտով ես կան բանը հանեց իր ամոտը, էլ փողոցում է, Մայք են թող գոնե մնա վրես, էլ ինգեր, Մայք ես գոնե մի գողացի։ Ախպերես, բայց ով ասեց, որ ես ես սաղ գողանում եմ, ես սաղ վերջում կեզ հետ եմ տալու։ Բայ ինչ իշո էրես հանել տվիր։ Պրոստ ուզում եմ կեզ մետ բրնաբար եմ, ախպերես։ Շնորհակալություն, բարձր ծաբար ենք բոյինք օրկեստրային։ Մենք ձեզ շատ սիրում ենք տղեջը։ Եվ մեր Տոմա Պետրոսյանն է գալա, ծապտակ, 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 լավ դա։ Եվ մեր հաջորդ ստորին պատկերացրեք տատիկը բանկում։ Տատիկ ջան, հեսա, այստեղ միատ ես էլեկտրոնի գրիչով միատ ստորագրեք, էլի։ Ինչ անեմ, ինչ անեմ։ Էլեկտրոնի գրիչով այս տախտակը տենում ես, տատի։ Այստեղ միած ստորագրեք, էլեկտրոնի, միած ձեզ ստորագրեք։ Բալես, բայց էլեկտրիկը երեկ երեկ էլ մեր տուն սանգրանցել, էկը կտրծեց։ Չէ, Մարիկ ջան, այս գրիչները նորա, նոր ձևով է, ինքը գրիչ է, բայց ոնց որ գրիչ, ինքը ոնց որ թանակով չի, բայց գրում է։ Վայ, վայ, քորացա ես ես։ Քանի չես քորացա, ստորագրի տատի։ Այսինքն մեր ժամանակը տենց չէր, մեր ժամանակս էս թաթախում էի, գրում էի, թաթախ, էս է մի բան։ Այդ հետուրների ժամանակը անցել է։ Հա, ես էս բաներին ծանոթ չեմ, բալես, էս բա թուղթը չկա, հա։ Չէ, չէ, էս տախտակի վրա ուղակի ձեր ստորագրությունը էլեկտրոնի։ Էս մի բան էլ էլի, հարց Ես որ ստորագրեմ, շատ է հոսանքը գրելու, հա տենց։ Չէ, տատի ջան, ես ինովացիոն բաները, էսի հոսանքով չի, բանով չի, ինքը ենց, հա, ինքը ծրագրավորած է, որ կարելու։ Դե լավ, լավ ասպասի, ասենց լավ է, հա։ Երևի, տատի ջան։ Ստորագրեց։ Այ, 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 այս ինչ անում ես ինտերնետը մեր հետ։ Բասում է, տատի ջան, մի հատ էլ այս կամերայի մեջ եք նայն, որ ձերը բիբերը վերստի կամերան, ուղակի բանկի կանոնների մեջ համտնում էր, նայն մեկ ուղիղ էտ անցքի մեջ, տատի ջան, այս անցքի։ Ինչ նա վերցնում կամերան։ Պրոստը նայ, տատի։ Մեջը աշկի բժիշկ կա նստած։ Չէ, չէ, ուղղակի միատ այդ կամերայի մեջ նայում ես, որ հետո եթե պետք եղավ, քեզ կարենանք գտնենք, էլ այդ կամերայի զապի սարածը։ Վայ քորա, վայ քորա, այսիչ, արե մեր ժամանակը տենց չէր, ձերքով էին նկարում սա, իմ ասես նայն բան չի լինի, չեմ քորանա, չէ բալես, առանց հետ էլ մինուս դասվիդանիա տեսակություն։ Իսկ արամ կարդեմ բալես։ Հենց ասեմ նոր։
Ha, ima karakter te. Ai, ce ցավացի տես. Ha, ce ցավացի. Չէ, չէ, տատի ջան, ցավոճի, մեկ էլ միա ձեր մատնահետքերը դնենք բթերը սենսորի վրա, ու որ ձեր մատնահետքը ճիշտ է, մի քիչ ճմրտվել է, ոնց որ բայց ինչ է լինի էլի քարը։ Բալես, բայց ես ոչ մի հանցագործություն չեմ արել, է իմ ճակատը։ Չէ, տատի ջան, հանցագործության համար ուղղակի պետք է էլի մատնահետքը, որովհետև քաղաքացի եք, վերջո։ Բայց իմ ժամանակը տենց բաներ չկար, ես տեղյակ չեմ այդ ամենի չի։ Հա, ձեր ժամանակ մատնահետք էլ չկար։ Չի կար, ես ինչի թազա բաներից գլուխս պտտվում է, ես հազիվ, այ ինչը ցավաց, հազիվ հեռախոսին եմ սովորել, որ էլ լարով չի տեսնում ես չէ։ Տեսյո, շնորհավորում ենք տատի ջան, ես ձեր պայմանագրերը, դուք արդեն մեր բանկում ունեք 3 բիտքոին, կգա կվերցնեք, երբ կուզենաք, հաջողություն։ Ապրես, լավակ ես լսեցի եթերի հաջորդ ստորին պատկերացրեք առաջին գիշեր։ Կյանքս ես պատրաստ եմ, քեզ սկսենք։ Արի սկսենք։ Գնաց։ Ջրջր։ Ոայ, ես կրավատը ճռում ա։ Ա, ոչինչ, ճռում ա, ոչինչ, մեկ կարևոր առաջին գիշերը, մի կճռա, կճռա, չէ՞։ Ինչ, ոչ, դու թողում ո՞ւթ ձերուն կողքի սենյակում են կլսեմ որ ճռում ա, ճռ, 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 ո՞ւթ ա, չէ։ Ե, բայց Իվան պետի մտածան։ Հələ արի մի հատ է փորձի։ Հələ արի։ Չի, ես չեմ կարող, ասենց ամութա, մի բան արա աշոտ, մի բան արա, ինչ չտակ։ Ամութա այդ տղա, այդ տղա, քեզ ուզում ծանես։ Պապա լայստե։ Ի՞նչ է դալես։ Յա, ոյ, օսիջան։ Օրը, լավնա, ի՞նչ է։ Պապա ջան, ոչ որ մեր առաջի գիշերնա, ճրճր։ Ի՞նչ է ճրճը։ Կռավաթը։ Ճրճր։ Ես տված հասնա ճրճրը։ Ինչ անեմ բայց։ Ճրճրը մամի բանալա, պապա ջան։ Կռավաթը։ Հա։ Արա, էսի տենց էր, մենք դրա համար են գնացել մորը դա տնդը քնեմ։ Հələ սպասի։ Արտիկա ոչ։ Հələ ոյ քու։ Հələ սպասի, հələ մի հատ աշկերես փակ, չէ, աշկերես, հələ մի հատ շորետ փակի, հələ ջանը փակի։ Մի հատ ստեղից է երևի, հələ սպասի։ Ա, չէ, չէ, էսի ճրճրը մա։ Պապա ինչ անենք։ Չագուչ է պետք։ Չագուչ։ Լուսանը չագուչ պետք։ Լուսանը չագուչ պետք։ Ինչ ես բռոյ բորես դիզինի քիչ։ Մամա ջան, բայ։ Այ ձե ցավը տանե։ Ինչ հայրը շմա։ Աչ երեք կոսմեն ճրվրան կռավաթը ճրվրմա։ Սա փոփա ճառով ավախտին որ նորմալ ճրվրա էս ես չերը։ Ա շատ ես խոսում կտանեմ ես եկա ճրրստեմ բաշե։ Քայ։ Հələ շարժվեք։ Ճրջր, ճրջր։ Արա, սիչա, ռծկա, ռծկա։ Կամաց։ Հադա չիլնում։ Բայց ու՞ չի։ Մամա! Մամա! Հարիգես։ Հայ, ես առաջի գիշերը դարավ կեսօր դու կլա երեխա չեք ստեղծել։ Այ մանջան, երեխեք ուզում են ճրբրը անեն, կրավաթը ճրբրում ա։ Հայ բալա, էդի եմ պնթիկից ա, հորդ վախտել էր ատենց, այս տիցը։ Արա լավ դե քո չարչարա բան արեք։ Չէ, կատակը։ Հարցի ջան, մի նայ։ Հա շարժի էլի, էլի ա։ Արա, ասա ինձ չնայ հա։ Չի նայ մա։ Որ նայ մա, ես էլ եմ չարչարում։ Բաց չը։ Արա շարժվե։ Գնաց։ Չարչար, չարչարը մա։ Ահա, հələ սպասի զանգեն։ Ու մայքսը։ Ռան տան տան տարան տարան տան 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 տարան տարան տան։ Ալո։ Համո ջան, տուն դես ախբերս։ Ցավը տանը վերևի հարական սուրոնա։ Հա, վերնեմ սրտի։ Հելի մատ Մերյան, էլի բայց հետը տանպայման էլեկտրական դրել վեգան։ Լավ, հա, արի, արի։ Բարի որ ձեզ բարի ուրիա։ Մեշկա բարի ուրիա։ Այդ հերց ծագվել, հրցիկ ջան ի՞նչ է։ Անջան ուզում է տղես ոնց որ կադարի չի կադարվում, էլի մի հատ։ Չրջրը մա։ Հա, չրջրը։ Հրցիկ ջան մոտը փակա։ Հակածա։ Հակա մոտը։ Հակածա։ Աստուծա։ Աստուծա։ Կամած, ցավ, ես եմ բերեմ խմես։ Լավա։ Ձեր լավա, լավա։ Հələ շարժվեք, կոֆե, կոֆե, կոֆե։ Ճար, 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 ճռմա։ Հələ դուրս է։ Քոսը չի գա պետք խփել, սպասի։ Հələ սպասի։ Հələ հիմա։ Դոզար։ Դարելա։ Մախի։ Դարելա։ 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 Չավը տանը մենակ նենց կանես չքրտնի էլի մրսում աշ։ Ինչ փսակվել եք այդ քրտնելնա դարդը, հա։ Գնա։ Բավա գնա ապրես։ Շատ ալի։ Չջերը գնա։ Իրար աշկերի մեջ գնանք։ Իա։
Նյամ, նյամ. Նյամ, նյամ. Արես դուրն էլ աճրում։ Արարես սաղը թե դեկեք։ Շնորհակալություն, մեր հաջորդ ստորին պատկերացրեք երթուղային տաքսու մեջ։ Վայ, Մայրիկ ջան, եկեք ստեղ նստեք ցավը տանեմ։ Չէ, Մայրիկ ջան, ես շուտ եմ իջնելու։ Ահա, ոչինչ, Մայրիկ ջան, եկեք ստեղ նստեք, ես կզիջեմ իմ տեղը ձեզ, եկեք։ Ազիջ ջան, ես շուտ եմ իջնելու։ Ցավը տանեմ, ես մեծին հարգել գիտեմ, էլի արի նստից։ Էմա, տղա ջան, շատ բոյով, սիրուն, սիմպաթիշնի մեծին հարգող տղա ես։ Արի, արի, դու արի, արի։ Շուտ եմ իջնելու, բալա ջան։ Ոչինչ, ոչինչ, տա ջան, դու արի նստից։ Ես շու, ասում եմ, շուտ եմ իջնելու։ Ոչինչ, դու արի նստի, մեռեմ կյանքի, դու արի, նստի, նստի, տա ջան, նստի, ցավը տանեմ։ Նստար։ Ահա։ Դե կոնուսը սխմի, գազը թեթև տայքսի բերվի օքան։ Եվ մեր վերջին ստորին չենք կարող չանադառնալ, Մհեր ջան։ Մեր վերջին ստորին դեպք Մգեր Արմենիայի հետ։ Իմ հասեով սեն է եկել, մի վարկյանում կյանքին ոխել, ես շխոտվել եմ, ու իմ փորձրել եմ, սիրան արվել եմ։ Իմ հասեով սեն է եկել, մի վարկյանում կյանքին ոխել, ես շխոտվել եմ, ու իմ փորձրել եմ, սիրահարվել եմ, սիրահարվել եմ։ Բրա՜վո, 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 բրա՜վո։ Շնորհակալություն, կարող եք զբաղեցնել ձեր տեղերը։ Սկսում ենք մեր կուսակցության հերթական նիստը։ Այս երկիր է նա։ Շնորհակալություն, շնորհակալություն, այսօր այսքանն էին ստորիները, ձեզ հետ էր Պոնչը, Զիրյանը, Սոնան, Տոման և Զարան, իզուկ մի փոխեք ալիքը, քանի որ հրաշալի համարներ կան դեռ արջեում, շնորհակալություն։ Բայ-բայ։ Այսօր Women's Club-ի հյուրն է Royal Music Hall-ը։ Ներկայացնեմ հա շատ արագ մեր անվանի ու սիրված հմայչաշա դերասանուհի երգչուհի Իվետա Եդիգարյան, ձեր ծափարությունները։ Քաղցրաձայն, ինչպես միշտ փայլում ես։ Երգչուհի Իրինա Հարությունյան, մեր բարձր ծափարությունները քեզ, Իրինա, շատ ուրախ ենք քեզ տեսնել մեզ մոտ։ Հաղորդավար եւ արդեն երկիչ, որովհետեւ ես չգիտեի, որ դուք նաեւ երկում եք, Ալիք Հակոբյանին էլ բարձր ծափարենք, մեր ողջույնները ձեզ, Ալիք։ Հաղորդավար շոումեն Սերգ Աբրամով, մեր բարձր ծափարությունները։ Եվ իհարկե արդեն բոլորը գիտեն, որ այսօր մեր պատվավոր եւ տաղանդավոր հյուրն է Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Մգեր Արմենյան, մեր բարձր ծափարությունները նաեւ ձեզ։ Սերգ Աբրամով, պատմեք մեզ Royal Music Hall-ի մասին, նորությունների մասին, նախ բարի երեկոմ, շնորհակալություն հրավերի համար, շատ ուրախ ենք գտնվել ձեզ մոտ, ասեմ, որ շքեղ տեսք ունեք Լուիզա։ Շնորհակալություն։ Լուիզան ավելի, ես շատ ազնիվ եմ, անկեղծ եմ, շնորհակալություն։ Սկսեմ նրանից, որ մենք տվում ենք Վարդան Անստաս երեքասցեում, քաղաքի հենց սրտում։ Ես գիտեմ, որ դուք հիմա հարցնելու եք, ինչով եք տարբերվում, առանձնանում, ձեր գործը հեշտացնում, միանգամից սկսեմ պատմել, հա, ինչով եք տարբերվում, առանձնանում։ Արագ, պատմեք։ Ուրեմն առանձնանում ենք դրանով, որ երեքը մեկում ենք մենք,
Music Hall, որը աշխատում է 24-7, այսինքն շուրջ օրյա, և առանց հանգստյան օրերի։ Ես ում է արդեն դրանով իսկ առանձնանում ենք։ Լավ, ինչ իվենտներ են ձեր մոտ տեղի ունենում, կայանում։ Ուրեմն, մեզ մոտ կարող եք նշել ծննդյան տարեդարձեր, տնունք, ծնունդ, հարսանիք, նշանդրեք, նշանության արարողություններ, մինչև 100 հոգի հյուր մեզ մոտ տեղավորվում է։ Աշխատում եք մի խոսքով 24 ժամ, ունեք 3 սրահ, ունեն մեկ տարբեր իվենտներ, 2 VIP սրահ, իդեպ ասեմ շատ կարևոր մի միասը, VIP-երը այնպիսին են մեզ մոտ իսկզբանե տեղադրված և պատրաստված, որ VIP հաճախորդը կարող է տեսնել մեզ, արտիստերին, հիմնական սրահում կատարվելիք ամեն ինչ, բայց մենք շատ անգամ չենք տեսնում, թե ինչ է կատարվում և ովքեր են մեր հյուրերը VIP-ում։ Ինչ է կատարվում, ինչ-որ բան է կատարվում։ Կարող է և կատարվել, ինչու չէ, այո, կան և եղել են հյուրեր, որոնք չեն ուզում, որպեսի իրենց տեսնենք, այո։ Չէ, իրար ճիշտ հասկանանք, որ մարդիկ էլ մեզ ճիշտ հասկանան։ Գերուխում է կատարվում, լավ ժամանակ է անցնում։ Հա, օքե, դա լավ ժամանակ է կարող է կատարվել։ Շատ հարաբերական է լավ ժամանակ անցկացնելը այնտեղ, որտեղ չես երևում։ Այդ իսկ պատճառով ունենք այդ հնարավորությունը, դրանք կարող են մեզ տեսնել և լսել, մենք շատ անգամ չգիտենք, թե ով է գտնվում VIP սրահում։ Հա, մի խոսքով ով չի ուզում, հա, դուք էլ չգիտեք նույնիսկ։ Շատ անգամ մենք էլ չենք իմանում։ Հա, մեքենան սենց գալիս է կանգնում, հա։ Առանձին սրահ, այ, ապակու հետևից նրանք տեսնում են, մենք ոչ։ Մենք ճիշտ բանից ենք խոսում։ Ճիշտ, ճիշտ, շատ ճիշտ։ Իսկ հենա, որ օրինակ դուք սենց կանգնած լինենք, իրանք ասեն, այ, ինքն է հանցագործում։ Հնարավոր է, հնարավոր է։ Հա, ինքն է երկում։ Լավ, Սերջան, դե խոհանոց ունեք բնականաբար։ Խոհանոց ունենք տեղում պատրաստված սուշի բար, կալյան։ Տեսնում եք, թե ինչ վառ կոլեկտիվով ենք եկել, պատկերացնում եք, թե ինչ ծայրահեղ, լավ իմաստով ծայրահեղ շոու ունենք։ Նու, ես համոզված եմ, բոլորը չեք այստեղ։ Բոլորը, իհարկե չէ։ Շոու ծրագրի մասին է խոսքը։ Այո, ունենք երաժիշտներ, ամենաթաղանդավոր ճանաչված մարդուց մինչև վաստակավոր արտիստ։ Հասկացա։ Իսկ եղել է, որ 7-ից 20 առավոտյան գամ, որ 24 ժամ եք աշխատում, ինձ հետաքրքիր է։ Դեռ չի եղել։ Թոմաս Սերգեյ ժամանակ քնած է լինում, պրոստը չգիտի։ Դեռ չի, մենք հոգնած գործից հետո քնած ենք լինում այդ ժամին, բայց արդեն կա հնարավորություն լանչ անելու մեզ մոտ։ Եվ լանչ անելու և ճաշելու և ընթրիկ անցկացնելու։ Ինձ հասանելիքներ ա, և ևս մեկ շատ կարևոր նյուանս, յուրաքանչյուր կորպորատիվ միջոցառում անցկացնելու դեպքում քաղցրավենիքը, տորթը նվեր է տրվում։ Անվճար։ Անվճար, բացարձակ։ Ցանկացած տորթ, ցանկացած դիզայնով, ցանկացած քանակի։ Այո, այո, այո։ Մեզ մոտ իրականում այնպիսի մի կոլեկտիվ է հավաքված, այնպիսի մի ծայրահեղ լավ իմաստով ամեն ինչ կազմակերպված, պիտի գաք, որ տեսնեք։ Հրավիրում ենք մենք ձեզ եւ ունենք։ Մենք սիրով կգանք, այո։ Ամբողջ կոլեկտիվին ենք հրավիրում, բայց ունենք այսօր ուրեմն մեր ամբողջ կոլեկտիվին հրավիրում եք ձեզ Royal Music Hall, սիրով։ Բայց ունենք gift card-եր, փոխանցենք ձեզ 20000 դրամ ուրեմն պարունակությամբ, այնտեղ 20000 դրամ կա ամեն մի քարտի մեջ։ Դուք կարող եք գալ եւ ընդհանրենք 40000 դրամի ուտել, խմել, ես ու Լուիզան հասկացնել, դուք որոշեք եւ 10% զեղչ նորից քարտի ձևով ես ունեմ ձեզ փոխանցել սրանք եւ սիրով սպասում ենք ձեզ։ Շնորհակալություն։ 20000-ից տակ 10% թե առանձին 10%։ Առանձին են դրանք, առանձին քարտեր են 20% եւ 10% ձեղչի քարտեր։ Շնորհակալություն շատ մեր ծափարությունները։ Գնանք, որ բոլորին չենք վերել, դենք 10-ից ավելին եք դուք։ Ահա, սա բոլորինը չի։ Դա ձեզ երկուսին, բայց մենք բոլորին հրավիրում ենք։ Հա, սիրով հասկացա, դե հա, ձևականությունները հետևի։ Միջև ժամը 10-ը հասանք, արդեն 10-ից հետո երևի արդեն մայր հերեկ։ Միջև երեկոյան 10-ի մասին ենք խոսում եւ երեկոյան 10-ին սկսվում է շոու ծրագիրը եւ մենք սկսում ենք մեր շփումը արդեն մեր ինչպես ասացի անվանի եւ սիրված արտիստ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ առողջ ապրելակերպի սիրահար մարդով շատ է սիրում քայլել Մգեր Արմենիայի հետ կշարունակենք մեր զրույցը Շնորհակալ եմ բոլորին, ողջունում եմ, շնորհակալ եմ Կարեն ջան, ողջունում եմ բոլոր ներկաներին, ուրախ եմ, որ այստեղ եմ։ Մենք էլ ենք շատ ուրախ, վաղուց ենք ճիշտ ասած սպասում քեզ, Մհեր ջան, մոտ 3 տարի է մենք արդեն քեզ սպասում ենք, իրականում հասկանում ենք զբաղված ես։ Շնորհակալ եմ, վերջապես եկել եմ եւ ուրախ եմ, որ կոլեգաներիս հետ եմ, որտեղ մենք միասին աշխատում ենք Royal Music Hall-ում, շատ լավ տեղ է, շատ լավ ժամանակ է, որպես արտիստ, որպես մարդ, որը որ սիրում է իր գործը, հրավիրում եմ իրոք ձեզ բոլորի Royal Music Hall, հաճելի ժամանակ կվայելենք միասին եւ իհարկե ուրախ եմ, որ այստեղ եմ եւ կարող եմ
ծափարել, ուրախանալ բոլորի տեսնելով։ Շատ շնորհակալ եմ հրավերքի համար։ Մենք էլ ենք շատ շնորհակալ, դե ներկայանալի արտիստներ են այսօր մեզ մոտ հյուր, բնական է, որ շոու ծրագիրը ուղղակի շքեղ է ձեզ մոտ, սկսվում է երեկոյան ժամը 22-ին, վերջանում է «До последнего клиента»։ «До последнего клиента»։ Да. О, да, хорошо. Даже работаем так, чтобы последний клиент ушёл довольным. Последний клиент может уйти в разное время, и в 7 утра, и в 10 утра. Лёва. Главное, чтобы человек тарկմանում էր։ Главное. Окей, окей. Главное, чтобы человек хорошо себя чувствовал, и мы делаем все возможное, чтобы в нашем клубе этот человек действительно себя почувствовал хорошо. Ես չեմ էլ կասկածում։ Լավ. Հասկացա։ Ես գիտեմ, որ դու մեր ներկայիս, հա, երկարվեստի շոու բիզնեսի, այսպես ասեմ, ամենա թեթև, լավ իմաստով, պոզիտիվ մարդկանցից մեկն ես, Մհեր, ունես հրաշալի հումորի զգացում, երբեք չես նեղացել մեզանից, չնայած մենք երբեք քեզ չենք էլ նեղացրել, դուր եկավ քեզ մեր սթորիզը։ Շատ լավներ, ես հիշում եմ առաջին ձեր եթերը, պրեմիերան, որ երբ որ դուք բացվում էիք, ու ես շատ ուրախ եմ, որ մակարդակով հումորը ձեր պրոյեկտում առկա է, և եթե իհարկե շատ լինի մակարդակով հումոր, ինտելեկտուալ հումոր, դա շատ լավ կլինի։ Աշխատում եք, շնորհակալ եմ ձեզ, որ այդպիսի որակով հումոր եք տրամադրում։ Մենք էլ շնորհակալ ենք։ Ապրեք։ Շնորհակալ ենք, և մի հարց եմ ուզում, դամ ուղղակի չեմ կարող չտալ, բոլորը սպասում են հարցերը, հարցնեմ։ Մհեր ջան, դու տաղանդավոր անվանի արտիստ ես, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ ես, քեզ 1000 տարի պետքա, քեզ 1000 տարի պետք էր X5 ծախեր Պրադո առներ, Մհեր ջան։ Դա երկուսն էլ սև գույն են, կարևորը, և ամենակարևորը, որ կարևորը սպիտակ չի։ Այո, սպիտակ չի։ Կարևորը ես կարծում եմ առավելևս գույնը չի, այլ այն էներգիանա, որը որ դու կարող ես թե մեքենայով վայելես, թե ոտքով, և շատերին խորհուրդ եմ տալիս, քանի որ քայլել էի Շուրնուխից միջև Երևան ոտքով, շատ լավ է առողջության համար, և ընդհանրապես քայլելը շատ լավ բան է։ Մենք շատ ուրախ ենք քեզ տեսնել, շատ ուրախ ենք տեսնել ձեզ, Իվետա Եդիգարյան, Իրինա Հարությունյան, Սերգե Աբրամով, Ալիք Հակոբյան և Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Մգեր Արմենիա, Royal Music Hall, մեր բարձր ծափարությունները ձեզ, բարձր ծափարենք մեր հյուրերին, համեցեք Վարդանանց 13, Royal Music Hall, անցկացնելու ուղղակի արտակարգ ու ֆանտաստիկ ժամանակ։ Ակում վիզովություն ու թարմությունը ապահովում են յան բնական հյութերը։ Առաջին իրենց տեսակով բնական հյութեր թեթև գազով, ամբողջովին անվնաս, նույնիսկ երեխաների համար։ Խնայեք ժամանակ և պատպիրեք առցանց tiran.am կայքից կամ զանգարեք 8022 հեռախոսահամարը։ Կայքը հնարավորություն է տալիս աշխարհի տարբեր երկրներից գնումներ կատարել հայաստանաբնակ ձեր ընկերների և հարազատների համար։ Չայկով ընկերությունը ներկայացնում է լուծվող և աղացած սուրճերի նոր շարք։ Նոր փաթեթավորում, նոր դիզայն, նրբաճաշակ համ և բույր։ Այս նոր շարքում օգտագործված են սուրճերի լավագույն տեսակների համադրություն, վայելեք ու ապրեք գեղեցիկ պահեր Չայկոֆի հետ։ Գերմանական Ֆլենսբուրգեր գարեջուրը համարվում է բարձր որակի և յուրահատուկ համի խորհրդանիշ։ Իդեպ Ֆլենսբուրգեր գարեջուրերն ունեն յուրահատուկ փական և շատ հեշտ են բացվում։ Այ այսպես։ Լուիզա, իսկ դու Հայաստանը սիրում ես։ Շատ։ Ես էլ եմ շատ սիրում։ Իսկ դու ինչն ես հենց սիրում Հայաստանում։ Ես սիրում եմ մեր սարերը, ձորերը, բնությունը, մարդկանց վերջի վերջը, որ շրջապատում են ինձ։ Ես սիրում եմ իմ ընկերներին, սիրում եմ նաև մեր հաջորդ համարի հերոսները մտածում են երկրից գնալու մասին։ Սիրված համարների շարքից անհասցե լրվածները բեմահարտակում են Բոնին, Զարան, Պոնչը և Սոնան։ Խնդրեմ։ Երևանյան փողոցները ի վերջո իմ հայրենիքը։ Hey, come on, Zara.
Ռիփո։ Պասպորտները վերցրել ես։ Է, արա մոռացել ես, մենք պասպորտ չունենք։ Այն ուրիշի պասպորտները, որ կանգարից էի գտել։ Հա, դի, հա, սա վերցրել եմ։ Բա մորդ հաջող արել ես։ Չէ, ընդե կանենք։ Ընդե ուր դե։ Արա դե մաման կա այրոպորտի ճամփին են քնում էլի, ընդե որ գնան կանեն։ Աղջի լե, արա չենք խփում ես։ Մասի մի անի հատ մի առիթ մի բաներ արա։ Դե մի հերա, մի հերա։ Չի գնին գնա գնու։ Բարև։ Մանկարջան բարի օր, աղջի։ Բարի։ Էս ուր եք ցես վեշ բան հավքե։ Էս չնե պուճովքի տոմսը քթե գնում է Հայաստանն։ Դա չէ այ աղբեր, շատ ցավոտ իականում շատ Ներսնող թեմայան։ Ես ու կնիկս որոշել ենք հելնենք գնանք այս երկրից աստեղ։ Ո՞նց ախպեր։ Տունտեղ թողում ես գնաս։ Չէ ախպեր։ Հեսա սաղ վերցրել եմ հետը։ Այ ժեշտի բանգալն եմ, ախր ես ինչ եք անում դուք իմ գլխին, ախր քնար ջան, ախր ռիփո ջան, ախր մակար ջան, ախր աղբե, հե չե են գնում ախր, ես ձեր ցավը տանեմ, ոնց եք դուք ձեր երկրի հողն ու անձրևան ջուրը թողում գնալ։ Ատենց, ատենց քնար ջան, գնում ենք, բայ ինչ անենք, խափում են այդ ժողովրդին, խափում։ Ինչն են խափում։ Դե մերը վրեքները սրտելով չեն հարստանում։ Սաղ ծերտա։ Աղբեր լավ դե, տենց մի բողոք եք, շատ լավ երկիր աղբեր, ուրիշ տեղ ոնց կարաս տենց բարձ, ասեք մեր երկրում մենա կարաս ամեն քայլափոխին պուլպուլակ տենաս, եպուսես ջուր կխմես, եպուսես կարաս լվացվես, թերաշվես, լողանաս, տուրիստները տենում զարմանում են, արա։ Պուլպուլակներն են տենում զարմանում։ Չէ աղբեր, որտեն մեն դու պուլպուլակի ջրով լողանում ես զարմանում ես։ Վրաստանում էլ ծով կա, երբ ուզեմ կմտնեմ կլողանամ, երբ ուզեմ կլվացեմ, երբ ուզեմ կթրաշվեմ, որ զուգարան ուզենամ կմտնեմ ծովը։ Բա ո՞նց եք ուզում գնաք Վրաստան։ Չերես Մեքսիկա։ Կակրաս են այլոպորտ են գնում։ Ուրո, սամոլոտով են գնում։ Չէ, գնում ենք տենանք սամոլոտը որ կոմա թռնում, այդ կոմի վրա քայլենք։ Բա դիմավորող ունեք աղբեր։ Է, հա, հորող պարս տղեն կայարանում կդիմավորի։ Խոսացել եք հետը։ Արա չէ, վեշնի դե կցած այլի կայարանում ապրում։ Արա, բայց մի ոպե, դուք ոնց եք հելում գնաք երկրից, դուք պասպորտ չունեք։ Է, ոչ չունենք, արա աղբորդ հնարավորությունների վրա կասկածում ես, ինձ ու կնգաս կեղծ պասպորտներ եմ հանդեպ։ Հլը տուրնա է, հլը ես ինչ լավ խազմանք ուտանի։ Ռիփո եսի, բայց քո պասպորտը չես, ուրիշի պասպորտը։ Ախ, դե կխափեմ կասեմ, 8 տարվա նկարած երացել եմ, էլի ինչ ես պատմուցի սարքում։ Արա մակար, բայց քոնն էլ ուրիշ պասպորտ, ես ինչ հա։ Աղբեր կասեմ, նիհարե չաղացել եմ։ Անա ինչ չաղանալ, ինչ ես ուզում, կնգա պասպորտա։ Աղբեր դե կասեմ, Թայլանդում եմ չաղացել։ Անա աղբեր դե ուր եք գնում աղբեր, տունը կա, ավտոն կա, գործը կա։ Կա, կա։ Արա ուրա որ կա։ Արա դու որ չունես, չի նշանակում չկա։ Ախր կգնամ դուս ասենք, ասֆալտ կփռեմ, կպարկեմ վրեն, տախտակ կքնեմ։ Արա ինչ ես դից խոսում աղբեր, դու ես ուրիշտե աշխատես։ Աշխատող ես հենա ստեղ աշխատի, հենա գնա առաքիչ աշխատի ասենք, 250,000 դրամ փող կտան ամիսը։ Արա որ այդ քան փող են տալի, դու խիչ ես գտնում աշխատես։ Որտեղ փող հավաքելու ծառ շատ փող է մնում։ Արա ինչ ես խոսում, արա այդ քան փողերը բա ուրա։ Հավաքում եմ, որ ավտոյի գոլդ համարներ առնեմ։ Նպատակ ենք դրել ընտանի։ Վերջերի խոսակ, գործում աշխատ։ Հատրուսին ու քայլ։ Եա, քաշկեր։ Արա լավ, մի լավ էլի, բայց դու ավտո չունես։
Արա դու չգիտես որ Հայաստանում ավտոյի համարն են նա կարևոր, ոչ թե ավտոն։ Համարները դերս կքայլի թող կվախենան ինձ սիգնալ տալ։ Արա դու խաչո մակարոս ճիշտալ ասում ես թե գործ չկա, գնում ենք։ Ինչ է չկա խրի փո ջան, ինչ երեք դու ստանի, ոչ չկա, լիքը գործը թափած է։ Գնա ոման լվացող աշխատի, գնա հավաքարար աշխատի։ Վերջի վարատ գնա մեկ հապ արտիստ առի։ Ուրեմն Վելի քնար ջան, ուրեմն լսի ինչ եմ քեզի ասում, իմ կնիկը ուրիշի կելած ամանը չի լվա։ Արա դու հետաքրքիր մարդ ես Մակար, կնիկը ուրիշի կելած ափսից կուտի, բայց չի լվա։ Հա, իսկականից, ընդ մի օպե, բայց դրսում աման լվալը մոմենտ չի, այդ մեր մոտ ա մոմենտ, մեր երկրում մոմենտ ա։ Համ էլ աղբել էդ Եվրոպաները գիտես ինչ օրենքի երկիր ա։ Ասենք որ մի բան խախտեցին, այդ օրենք խախտեցին, չես կարա ծանոթ մանոթ խառնես, պրծնես։ Հա, բայց ասում են յանի ստեղ էլ արդեն տենց։ Ստեղ ասում են, իսկ ընդեղ անում են։ Աղբել ոչ եմ։ Որոշել ենք աղբերս գնանք մի անգամ ենք ապրում, արա, բայց չգնանք աշխարհով, չֆռանք, ման չգանք։ Բա ինչով եք ուզում անգանք։ Բայց ինչով։ Վատով։ Ասենք չգնանք, բայց ես ու կնիկս մի հատ Էֆելյան աշտարակի տակ կքնենք։ Արա աղբեր, ուր եք եթե աղբեր։ Արա դուք որ հելնեք գնանք։ Բայց զիբիլի ամաններին ով ա տիրություն անելու, Մակար։ Ահ, ցավը տանեմ, ես իշտ իշտեղից կպանա ապրեմ։ Հրենց իրենց խպեմ է։ Տակրա, զիբիլը սկսել են տեն բան անել, տեսականվոր էլ, ուր եք գնում, ուր եք գնում։ Ճոգում ես ինչ հեշտա լինելու շիշ գտնել տանել հանձնելը։ Դենում ես պետությունը ինչ հնարավորություններ ա ստեղծում, որ մենք աճենք։ Մեր համար։ Բա մեր համար։ Այ ախտեսի երգիր չի մեկը, հասարակական վայրում ծխելը արգելել են, մեզ թողել են առանց սիգարետ։ Ոչ մեկ բիչոկը չի գցում գետնին վերցենք ծխենք, արա։ Հետո գիտես այդ Եվրոպաներում տես փողոցներում բիչոկը թափած է։ Այդ ստեղից է տես քաղցր Երևում, արա։ Համեր ստեղ գիտես քո հայ բիչոկն, այն ինչ իման ասում բիչոկն այ։ Ինչ իման ասի չէ արի բիչոկ քողած է։ Արա ինչ ես խոսում ան։ Ստեղ թոշակը ցածր, աշխատաժամերը շատ, աշխատավարձը քիչ, հացը թանկացել է, ձեթը թանկացել է։ Արա բայց քո համար ինչ տարբերություն ախպեր։ Ասենք դու ոչ աշխատում ես, ոչ հաց ու ձեթ ես առնում։ Էդի քեզ ինչ։ Արա ձի ոչի բան, պրոստը մարդկանց դեմքին նայում ես, մեղքդ գալիս են մի բան է փող ուզես։ Մանկար ջան, բա որ ուզում եք գնաք օտար երկրում ապրեք, օտար լեզու գիտեք։ Դե ասենք սկզբի շրջանում այդ ժեստերի լեզով կշփվենք, էլի սովորել ենք մի քիչ ժեստերի։ Էդ ո՞րն է այդ ժեստերի լեզուն։ Ձեզ գնալն են կանենք, ասենք ու կը ջոգեն, էլի իմ ջոգելու։ Մի քիչ ակցենտը շատ է, բայց նա ոչ պարապես քնա գոնկոն եք Արա ախպեր, Վերի շագին այով ենք բան։ Այ ախպեր, ասենք ուր եք եթում ախպեր, ասենք արա, հիմա սեզոնն ախպեր հեսա մեր մոտ, հեսա հայերը գնալ են անտառները հաց ուտեն, սենց քեֆան են խորոված, բան տենց թափրտած ախպեր, տենց թող են գնան, մենք է գնանք մնացորդները ուտենք ախպեր։ Իսկ էդ Եվրոպաներում, որ էդ մենը տենց ուտում են, հետևներից հարվակում են, ակուրատնի տանում գծում են զիբիլը, այդ դրանք է բոմժեր, այդ խոզավարը։ Խոզ են, չէ, խոզ են։ Ակուրատնի մերնում են այդ համբալները։ Ինչ ես խոսում, արա, հենա, արա, քերուս տղեն, երկու օրա Եվրոպայում արդեն տակը ավտոկա։ Ավտոյի արե։ Չէ, ավտոյի վրա քնում։ Արա ինչ ես խոսում, արա դու ախպեր, դուք չպիտի եթաք ստեղին, էսի ձեր տեղն ա, դու Հայաստանի Հանրապետության հպարտ բոմժ ես։ Քո պահանջարկը ստեղ ախպեր։
դու որստեղ մեկից փող ես ուզում 100 դրամ տալիս են գնում հաց ես առնում այդ եվրոպայն որ 100 դրամ անոս տվին ի՞նչ ես առնելու այ ուրո գլուխ արա մտածես դու որ ես ընդ փող եմ հավաքելու ես գնալ եմ ընդ մատուցող աշխատեմ հա հենա ստեղ մատուցող աշխատի չէ ստեղ ամոթա Ալա ախպեր, այտենց նայ մեկ էլի դսի երգիրներ լավն է, լավն է, աշխատում են դրամարի լավն է, ասենք էտ Ամերիկան, գիտես ինչի համար այտենց լավ երգիր։ Ինչի։ Որտե երբ որ մենք ստեղ քնածենք, իրանք ընդեղ աշխատում են։ Այ դոտ գլոխ արա, հենա Ռուսաստանում ախպեր, չեն ֆայմում չայ պակետը, ընդամենը մի անգամ են արա օգտագործում, իսկ մենք գիտես քանի անգամ կօգտագործենք պիլոտ կընկնենք, արա։ Իմ մեջ կպրոստես կորոնայից հետո կոդրված, սախ գործերս թարդ կնես, կորոնան խփեց էլի ախպեր, արա։ Գարդոնից մասկի բիզնես դրինք չաշխատավ ախպեր։ Մարդանգեր ունեի, սետ հոյ է տարինք էներ թողեց գնաս պարսկաստան։ Ախպեր լավ տենց մի ասա, կորոնան իրա վաղտով լավ պահերել ուներ։ Ինչքան ալկոգել ջրով բացին խմանք առիթ էլ։ Այո։ Գնա, այո, առիթ ան, առիթ կոնձում էի։ Կոնձում ես ո՞նա, ինտեմը կոնձելը չեմ տեսել, արա։ Հատը գնա։ Կոնձել ես արա։ Եպես կոնձել։ Արա, մի կրվեք, արա, մի կրվեք։ Կոնձել արա։ Ավելի լուրջ։ Առաջուսման խնդիր ունեմ, բարձանումա։ Ավելի լուրջ հարցեր կա, Խաչո ջան։ Այա, գնում եմ կարմիր գծերի վրա քնում եմ։ Արա վրես ակտա գալի որ SMS չեմ ուղարկի արա դա երգի դա բասին կջնջենք բանուրա մեզ են ջնջում ախպեր համել անհնար ախպեր ես ես կամ երկու տարիա կարմիր գծերի մեջ քնում եմ մի հատ ուղանք չի եկի բրսա դու գաբարիտներով մեծ ես էլի հաստատ ոչքից ես ախպեր Հատպես մոմենտը որ ասիս է։ Հատպես մոմենտը որ ասիս է։ Այն անդարկություն, հերի կա բղավեց, կոպտեքսավորվում եմ չեմ կարող տեքստը սիշեմ, ալասկոր։ Դիա։ Հետո Մակարս ջան, ես քեզ մի հատ բան ասեմ։ Նայ, տես պետությունը մեր մասին շատ ահոգ տանում, Մակար ջան, ընտիր ձևի։ Տեսած կնես, որ շներին չի պավորել են, այն ականջին, որ գյալիկ են կպցրել, էդի օ ստի չեն արել, էդի պատական մոմենտ չի։ Նայ, որ մենք հաց ուտելու ծլենք, այդ անլանդակությունները չգան մեր հացը խնել լապեն։ Մեր համար են արել։ Պետությունը մտածում է, այդ ձելի էս երկիր չի է։ Օպերայի կողքով մի քիչ երկար ես քայլում, մտածում եմ միտինգ ես անում, հավքում տանում են, է, չէ, գնում ենք վեր։ Ճիշտ է ասում։ Վերջի վայրանդ, որ հանգարտ դսերը եվրոպաները չկարեցա հացի փող աշխատեմ, կետամ գողություն կանեմ ախ։ Բայց որ բռնեմ նստեմ։ Ավելի լավ։ Օր 3 անգամ հաց կուտեմ, 4 պատի կայֆն է կզգամ։ Խաչում։ Ածա, չես տե ասա, տե։ Չես ավշի ցտակցնելու բան չունեմ, ասա։ Դու ինչ որ պետք են ասեցիր, հենիքա համոզես, դու քո քաղաքացիական պարտքը կատարել ես։ Մի համոզի, գնում են թող գնան։ Հետո կարող է ավելի լավ է իրանց մոտ ստացվում ամեն ինչ, մեզ կանչում են իրանց մոտ վրայս, այդ ականում։ Հելո, դու հիվան չես, դու աշխարհագրականություն գիտես բավջե։ Այդ ական պանցա վրանսան, միատ շվսնես զիտա։ Հելա, վրեսեց ոս կրենք կանչեն, մենք լսենք արա։ Ռուբենով, Ռուբենով Ռուբենով Ռուբեն, հավի քեզ, Ռուբեն, դու ենք տեկ գորա, սարա, օջախիս մեջ մի գորա, մակա։ Ախպեր բեր Ռուբենովա, բացատրի ինձ Ռուբենովա, ասմա Ռուբոյով կկան չեք, արա, Ռուբենովա։ Արա Ռուբո չէ, Ռուբուր։ Ռուբուր։ Ովա, ովա, պարտոյով Ալա մրջունով ալա քեղտեմ ես։ Գերը այդ հորը ծածական դարասում։ Ալա, հերի կարա տեքստից դուս բաներ անեք։ Տր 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 Ալո։ Ալո։ Ա ուշ պատասխանեցի որտեվ ես ձերս կեղտոտա անլոկ չիլեմ։ Ուզում ես աջ ձերի զանգի։ Ահ, բայ ողջույն։ Ահ, ահ։ Օ, Քավլիցի, Քավլիցի։ Օ, ինչպես թե օ, ամբարտավան բավացք է։ Զին ապտակել է աղջկա շատ վատ է։
շատ դա շատ բաթ է եւ քննադատելի է։ Շատ լավ, շատ լավ, համբուրում եմ ի վերջո, շատ լավ։ Իհարկե, սակայն երբևիցե ստեղծյուն։ Շատ լավ, արդիական, հաջողուց։ Դե մերան ու մեր համբուրում։ Չենք գնում երկրից, մնում ենք։ Բանա խսեց։ Բրավո, հասանք մենք մեր գրանցին։ Ծապիտու, ծապիտու։ Արա, սպասեք, խչենք գնում։ Արա, ես կիսաբաս լուսամուտների նոր սեզոնն ա սկսում։ Ինձ էլի որպես հոգեբան կանչել են յուր։ Շնորհակալություն հայտնենք մեր գործընկերներին եւ սկսենք Շենգավիթ բժշկական կենտրոնից։ Շնորհակալություն ենք հայտնում այդ կենտրոնին, որտեղ մենք բարբերաբար անցնում ենք թեստավորում եւ հոգ ենք տանում մեր առողջության մասին։ Շնորհակալություն հայտնենք նաեւ Zara Խանութների ցանցինի Demis Retail Group Armenia ընկերության։ Տեղեկացնեմ, որ արդեն հասանելի է նաեւ Zara Online հարթակը։ Շնորհակալություն հայտնենք Beauty Fabric գեղեցկության սրահին մեր աղջիկների դիմահարդարումը ապահովելու համար։ Շնորհակալություն Melina գեղեցկության սրահին մեր աղջիկների վարսահարդարումը ապահովելու համար եւ շնորհակալություն Women's Club-ի ոճաբան եւ դիզայներ Արայի Գաբաջանին, որ ոչ մեյքափը, ոչ էլ մազերը չեն երևում։ Իսկ մենք կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ անց, ուղիղ ժամը 21:00-ին, Շանթի եթերում։